Mr. Line, Hamov Djur, Pat Makan Ahpuritz. Հրաժարականի մասով մեկ անգամ չեմ ամբողջ մի շաբաթ հազարավոր հարցազրույցներ եմ տվել, նշելով, որ պարզապես պետք է այդ տեքստը վերցնել և ամեն մի կետը հասկանալ, որ իրա մեջ ունի բովանդակություն գրած, բայց հիմա ասենց ասենք, ցանկացած մարդ ունենում է համբերության բաժակ, երևի իրան այդ ժամանակ է լցվել, այդ ժամանակ է տվել, մնացածը վստահ են, որ ամիսների դե հիմա ասենք այնքան մարդ կան, որոնք փորձել են։ Եթե նոյեմբերի 10-ին մեկ օրվա մեջ լցվող բաժակները լիներ, մենք այս նույն հարցը պետք է տանք ցանկացածին այդ օրվա դրության պաշտոն ունեցողին։ Օնեգ Գասպարյանի համբերությունը փետրվարին լցվեց, թե ասենք հի նոյեմբերի 10-ին չլցվեց։ Դե չգիտեմ էլ, իր փետրվարին էին իր մասին ասում աշխատանք կամ ինքը իր խոսքը այն ժամանակ ասես, չէ։ Չգիտեմ, մնացած այլ պաշտոնյաներ հետո էին հրաժարականներ տալիս, մնացածները դրանից հետո ստանում էին պաշտոն, նորից էին հրաժարական տալիս, հիմա ամեն մարդ իրանն է ունենում, դեռ այդ իմ դատողությամբ չի, բայց նաև վստահ եմ, որ ժամանակի ընթացքում շատ ավելի բաներ ավելի պարզ կլինի, իսկ այնքան սցենարներ են արդեն քննարկվել, որ երևի որևէ մեկը իմաստ չկա բարձրաձայնելու կամ ասելու, և եթե առողջական այդ խնդիրը իրականում կա, աստված տա թող բոլորը լավանան, մարդիկ հիվանդ չլինեն, աստված պահպանելի բոլորին։ Տեխնացու հետ կապված դեռ մինչև այդ խոսքը չլսենք, որ դեից իմանանք, որը մարդը լինելու, որ գալու ասի գիտեք ինչ, կներեք, որ նախկինում օրինակ սենց բաներ եմ արել, կամ ես մի բաները սենց ա եղել, ապագայում սենց եմ անելու, ես մի բանը կստանձնեմ, կանեմ, կարող է գիտակցում եմ ունեմ։ Դե դրա համար եմ ասում, միչև այս շատ իրավացեք, դրա համար էլ ասեցի, ժամանակ միչև մարդը չասի, բան չենք անելու, հիմա այն, որ եթե մարդիկ իրենց սխալը կգիտակցեն և կքայլեն այդ գիտակցության սխալի ուղղման մեջ, դա մի այլ տարբերակ է լինելու, բայց իմ համար կա մի երևույթ, և մեկ անգամ չեմ ասել, երբ որ շատ ժամանակ ասում են, այս մարդը այս պաշտոնից դուրս է գալիս, այն պաշտոնին է գնում, այսօրվա գործող իշխանությունների մեջ իրենց թիմից, իսկ Թեկնածուն նաև իրենց թիմից է եղել, որտեղ կիսել է քաղաքական պատասխանատվություն այս ամենին, պարզապես մաթեմատիկական ֆորմուլայի շրջանակներում, գումարելների տեղը գումարը չի փոխում, ամենց որ այս օրադրությամբ ասեմ, որ հույսով եմ, ոչ, բայց այդպես ասած մնացած կյանքը ցույց կտա, առաջի գործողություններից էլ շատ բաներ պարզ է լինելու, ամենց որ իմ համար դեռ, եթե այդ մարդը մի գուցե կանտարվի, չգիտեմ ինչ որ բանով, երդումը կտա, և օրինակ առաջի իր այցելությունը կանի Արցախի Հանրապետություն, մի գուցե կարելի արդեն սկսել զարմանալ, որ մի բան փոխվել է, եթե ոչ, ապա ասեմ, իմ համար չափանիշը դա ելնելու, արդյոք նոր ընտիր նախագահ կայցելի Արցախի Հանրապետություն, ուզում է թող հիմա նույնիսկ Թեկնածու կարգավիճակով փետրվարի 13-ից 20-ը գնա, բայց միևնույն է, դա իմ համար չի լինելու չափանիշային, պարզապես այ հենց երթումից հետո, եթե կունենա այդպես ակի բան, որ կգնա այնտեղ հանդիպումներ կունենա, դա կլինի մի փոքրիկ զարմանք առաջի, եթե ոչ, ուրեմն նորից եմ ասում, գումարելների տեղը փոխելով գումարը չի փոխվել։ Մի անգամ փորձեցին իրենք գնալ ազգային ժողովի, այսպես մի քանի պատգամավոր իշխանական, ստացան պատասխան, հիմա դուք ասում եք նախագահի Թեկնածու։ Իսկ որ չեն գնում, պատասխան չեն ստանում։ Դե գոնե այդպես այդ քարերը բարերով են նետվում իրենց ուղղությամբ, այնտեղ ռեալ քարեր են հենց նետվում իրենց ուղղությամբ։ Եվ այսքանը չեն ուզում, չեն գնում, վերջը։
Այնտեղ ամեն մի մարդ, ով որ այցելում է Արցախ, իր վրա կարող է ռեալ քայլ ունենալ։ Դա մեր հայրենակիցները չեն, մեր հայերը չեն։ Մենք, բայց հաճախ ենք։ Հա, այդ խնդիր կարող է լինի, այդտեղ երևի մարմնի ցավի խնդիրը երևի ուրիշ ձևով անցնում։ Դե այդտեղ էլ գալիս է սերը, հանուն Հայաստանի, հայրենիքի, Արցախի, հայազգի, մեր ազգայինի, միջև դրանք չվերականգնենք եւ պետականության ինքնությանը, ունենալու ենք այս տեսակի խնդիրներ, այս տեսակի քննարկումներ։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։